Մերձավոր արևելքում տեղի ունեցող իրադարձությունների ֆոնին Brent նավթի բարելի գինը աճել է 10%-ով և հասել մինչև $80։ Վերլուծաբանները կանխատեսում են, որ գները կարող են գերազանցել $100։ Դեռ ուրբաթ օրը շուկաներում բարելի գինը $73 էր։ Հատկանշական է, որ Հորմուզի նեղուցով է իրականացվում աշխարհի նավթի 20%-ի տեղափոխումը։ Ոսկու գները հասել են մեկամսյա առավելագույնին։ Այն բանից հետո, երբ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարեց, որ Մերձավոր արևելքում հակամարտությունը կարող է շարունակվել առաջիկա 4 շաբաթների ընթացքում, անորոշությունը հանգեցրել է Ասիայի շուկաներում բաժնետոմսերի գների անկմանը։ Ճապոնական բաժնետոմսերի և իենի արժեքը նվազել է, սակայն աճել է պետական պարտատոմսերի արժեքը։ Նիկեյի ինդեքսն այսօր նվազել է 874 կետով, Հոնկոնգի բաժնետոմսերի ինդեքսը նվազել է 2%-ով, չինական բաժնետոմսերի ինդեքսը դեռևս անփոփոխ է։ Արաբական երկրների և Իսրայելի ուղղությամբ Թբիլիսիից և Բաթումից 16 չվերթ է չեղարկվել։ TAV Georgia-ի տեղեկությամբ Թբիլիսիից չեն իրականացվել չվերթներ Թել Ավիվի, Շարժայի, Դուբայի, Աբու Դաբիի, Դոհայի և Քուվեյթի ուղղությամբ։ Իսկ Բաթումի միջազգային օդանավակայանում չեղարկվել է Թել Ավիվի ուղղությամբ 4 չվերթ։ Չվերթների վերականգնման ժամկետը կախված է Մերձավոր արևելքում ընթացող իրադարձություններից։ Վրաստանի վարչապետը հեռախոսով զրուցել է Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահի հետ։ Տարածաշրջանում վերջին զարգացումների ֆոնին հայտնեցի ես իմ անկեղծ համերաշխությունը և հույս եմ հայտնել, որ կհաստատվի երկարատև խաղաղություն։ Նաև նշել եմ, որ բարձր ենք գնահատում Վրաստանի և Արաբական Միացյալ Էմիրությունների միջև առկա առանձնահատուկ բարեկամությունը և ևս մեկ անգամ հաստատել եմ մեր ուժեղ և աճող գործընկերությունը Էմիրությունների հետ, գրում է Իրակլի Կոբախիձեն։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում սկսվում է Վրաստանի խորհրդարանական պատվիրակության այցը։ Պատգամավորները կմասնակցեն ինքնիշխան ազգերի դաշինքի առաջին գագաթնաժողովին։ Նախատեսված ռազմավարական երկխոսության շրջանակներում կքննարկվեն համագործակցության և հարաբերությունների խորացման վերաբերյալ։ Գագաթնաժողովի կազմակերպիչը ամերիկացի պահպանողական ակտիվիստ Չարլի Քրքի հիմնադրած կազմակերպությունն է։ Պատվիրակության կազմում են խորհրդարանական մեծամասնության անդամներ Նիկոլոս Ցամխարաձեն, Մարիամ Լաշխին, Լիկա Շարտավան և Ժողովրդի ուժի անդամ Էկա Սեփաշվիլին։ Վրացական կողմը հանդիպումներ կունենա ինչպես կոնգրեսում, այնպես էլ գործադիր իշխանության ներկայացուցիչների հետ։ Քաղաքական սպեկտրը զրուցում է Մեծ Բրիտանիայի կողմից ԻՄԵԴ-ի և Պոստիվի հեռուստաընկերությունների նկատմամբ կիրառված պատժամիջոցների պատճառների մասին։ Ընդդիմության կարծիքով հեռուստաընկերությունները տարածում են ռուսական քարոզչություն և պատժամիջոցներն արդարացված են։ Իսկ վրացական երազանքում ասում են, որ մինչ այժմ գոյություն չունի օբյեկտիվ պատճառ, թե ինչու է Բրիտանիան ընդունել այդ որոշումը։ Նրանք այս քայլը գնահատում են որպես լրատվամիջոցների ազատության սահմանափակում։ Խոշոր չափերի կաշառք վերցնելու և տալու փաստով 3 անձ է ձերբակալել Ֆինանսների նախարարության քննչական ծառայությունը։ Նրանց թվում է Թբիլիսիի քաղաքապետարանի Սամգորի շրջանի վարչակազմի բյուջետային, ֆինանսական և գնումների բաժնի ավագ մասնագետը։ Կաշառք ստանալուն օժանդակելու փաստով 1 քաղաքացի, իսկ կաշառք տալու փաստով Թբիլիսիում գործող ընկերություններից մեկի ներկայացուցիչը։ Հանցագործությունը նախատեսում է 7-ից 11 տարվա ժամկետով ազատազրկում։ Ապօրինի փայտանյութի ձեռքբերման դեպք են բացահայտել Սաչխերեում պետական անտառի տարածքում։ Խախտողը ապօրինի ձեռք է բերել մինչև 4 խորանարդ մետր կարմիր գրքով պաշտպանված շագանակի տեսակի շինափայտ։ Շրջակա միջավայրին հասցված վնասը 4000 լարի է։ Նյութերը հետագա արձագանքի համար փոխանցվել են համապատասխան քննչական գերատեսչություն։ Պահպանվող տարածքների գործակալության պահպանության տեսուչների աշխատավարձը աճել է 40%-ով։ Գործակալության տեղեկությամբ պահպանության տեսուչներն ամեն օր ապահովում են բնական ժառանգության պաշտպանությունը և գործակալությունը հետագայում էլ կշարունակի աշխատանքը նրանց մասնագիտական զարգացման ու աշխատանքային պայմանների բարելավման ուղղությամբ։ Վրաստան-Դանիա բասկետբոլի հանդիպումը կկայանա այսօր։ Սա աշխարհի առաջնության ընտրական փուլի 4-րդ խաղն է։ Հաղթանակի դեպքում մեր հավաքականը կստանա հաջորդ փուլի ուղեգիր։ Նախորդ հանդիպումը Վրաստանը Դանիային հաղթել է 89-71 հաշվով։ Հանդիպումը կսկսվի Թբիլիսիի արենայում ժամը 20:50-ին։ Ուղիղ հեռարձակումը կապահովեն Վրաստանի առաջին ալիքը և առաջին ալիք սպորտը։
Թմրանյութերի հետ կապված հանցագործության մեղադրանքով ձերբակալել են ևս 5 անձի։ Նրանց մեղադրում են առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի ապօրինի ձեռքբերման, պահպանման եւ իրացման օժանդակելու մեջ։ Ձերբակալվածների թվում կան ինչպես Վրաստանի, այնպես էլ օտարերկրյա քաղաքացիներ։ Նրանց անձնական խուզարկության, ավտոմեքենաների եւ բնակելի տների խուզարկության, ինչպես նաեւ քննչական փորձարարության ժամանակ նրանց մատնանշած վայրերից որպես իրեղեն ապացույց առգրավել են իրացման համար նախատեսված առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցներ, այդ թվում մեթադոն, օպիում, մարիխուանա եւ հոգեմետ նյութ կետամին։ Հանցագործությունը նախատեսում է մինչև 20 տարի կամ ցմահ ազատազրկում։